Երևանը արդեն 2793 տարեկան է, եւ այդ մասին մեզ այսօր պատմում են Էրեբունի ամրոցի ավերակները։ Իսկ այն մասին, որ դրանից հետո էլ եւ ընդամենը 200-300 տարի առաջ Երևանում ապրել են մարդիկ, կառուցվել են շենքեր, այսօր պատմում են ընդամենը դրանից մնացած այս ավերակները։ Երևանի պատմության ճարտարապետական հուշարձանների նկատմամբ նման վերաբերմունքի արմատները դեռևս խորհրդային քարոշչության հետևանք են։ Նախախորհրդային Երևանը ներկայացնելով որպես մեծ գյուղ, խորհրդային ճարտարապետությունը ձգտում էր օր առաջ ազատվել անցյալի անցանկալի վկայություններից։ Նախախորհրդային ճարտարապետության քանդվող արժեքավոր նմուշների տեղը գրավում էին սովետական պլանային բնակարանաշինության արդյունք, ստալինյան կամ խրուշչովյան նախագծերով կառուցվող միանման շենքերը։ Այն մտայնությունը, որ 2-3 տարի առաջ կառուցված շենքեր իրենցից որևէ քաղաքաշինական ու ճարտարապետական արժեք չեն ներկայացնում, շարունակեց գոյատևել ոչ միայն խորհրդային, այլև անկախ Հայաստանում։ Թերևս նաև սրանով է բացատրվում, որ անգամ խորհրդային համատարած կառուցապատումը վերապրած շենքերը անկախ Հայաստանի իշխանությունների կողմից որևէ ձևով չէին պահպանվում։ Անկախության հռչակումից միայն 13 տարի անց 2004 թվականին կառավարությունը հաստատեց հուշարձան շենքերի ցուցակները, բայց դա տեղի ունեցավ ուշացումով, քանի որ կենտրոնի կառուցապատման արդեն մեկնարկած լայնածավալ շինարարական ծրագրերի իրականացման արդյունքում պատմական շենքերից շատերը մինչ այդ արդեն քանդվել էին։ Այդուհանդերձ հուշարձան շենքերի ցուցակի հիմնական նպատակը դեռևս կանգուն մնացած կառույցների պահպանությունն էր։ Բավականին երկար ժամանակ հուշարձանների պահպանման խնդիրը եղել է լուրջ քննարկումների առարկա։ Կային հուշարձաններ, որոնք որ իրոք պետք է տեղ չունենային այդ ցուցակի մեջ, և կարծես թե գործը փակուղի էր մտել այդ ցուցակի համաձայնեցման հաստատման, և 2004 թվականի ընթացքում մեզ հաջողվեց բավականին երկար քննարկումներից հետո, մանրամասներով քննարկումներից հետո հստակեցնել այդ ցուցակը։ Մենք աշխատում էինք, մեր կողմից աշխատում էի ես, աշխատում էր այն ժամանակ ճարտարապետական վարչության պետի տեղակալը, իմ տեղակալը Բորիսը Քոչարյան, մյուս կողմից հուշարձանների պահպանության գործակալության մասնագետները նրանց ղեկավարության հետ միասին հաջողվեց այդ ցուցակը հստակեցնել, մաքրել ավերնորդություններից, և դրա արդյունքում հաստատվեց այն։ Ի դեպ, իրականում կառավարությունը երկու ցուցակ էր հաստատել։ Առաջինում այն հուշարձաններն էին, որոնք պետք է պահպանվեին հենց իրենց տեղում, իսկ երկրորդ ցուցակում այն շենքերն էին, որոնք ենթակային ապամոնտաժման և տեղափոխման։ Տեղափոխման համար ընտրվեց Աբովյան, Արամի, Բյուզանդի փողոցների հատվածը մինչև Եզնիկ կողբացի։ 2004 թվականին քաղաքապետանը հայտարարեց այս տեղանքում հին Երևան պատմամշակութային միջավայր ստեղծելու նախագծի մասին։ Եթե մենք նկատի ունենանք հետո, եթե գլխավոր պողոտան ինքը դա ընդհանրապես զբոսայգի է իր ամբողջ երկարությամբ, այդ հատվածում զբոսայգին շարունակվում էր ներբակային այդպիսի տարածքների միջոցով, այսինքն մենք ընդհանուր գլխավոր պողոտայով գալիս էինք և մտնելով այդ միջանկյալ հատվածները անընդհատ հայտնվում էինք այդպես կանաչ բակերի, ուրեմն անֆիլադայի, ուրեմն ներսում։ Այդ շենքերը շատ իրենք հետաքրքիր են, շատ հետաքրքիր են իրենց ճակատային լուծումներով, շատ հետաքրքիր են իրենց բակային հատվածների լուծումով, շատ հետաքրքիր փայտյա պատշգամբներ, ընդհանուր միջավայր բոլորի համար օգտագործելի և այլն, այդպես։ Շատ հետաքրքիր են նրանց նկուղային հատվածները, կամարակապ նկուղային հատվածներ, և նախատեսում էր, որ այդտեղ, ինչպես ասեցի, լինելու է հասարակական բնույթի, այդտեղ կլինեին փոքրիկ խանութներ, փոքրիկ արհեստանոցներ, փոքրիկ ցուցասրահներ, փոքրիկ հյուրանոցներ, ինչու՞ չէ։
Իդեպ, հին Երևան վերստեղծելու նախագիծը մասնագիտական շրջանակների համար նորություն չէր։ Նմանատիպ ծրագրեր նախկինում արդեն մշակվել էին, բայց միայն ակադեմիական մակարդակով։ Ծրագիրը նորություն էր հանրության համար, հատկապես որ նույն ժամանակահատվածում սկսվել էր հյուսիսային պողոտայի կառուցումը, առաջացնելով հասարակության դժգոհությունը այս տարածքի հին շենքերի քանդման հետ կապված։ Հասարակությունը շատ բուրըն արձագանքեց այս ամեն ինչին, հենց հյուսիսային պողոտայի ավարտին, հենց որ տեսան, որ արդյունքում ինչպիսի ժառանգություն ենք ստանում, այսինքն մակելո մի ժառանգություն ինչ ենք ստանում։ Այդ ժամանակ բավական բուրըն հասարակության, որի մեջ նաև ես էի ներգրավված որպես մասնագետ, բուրըն ազդեցության արդյունքում քաղաքապետարանը, Երևան ձախարարների ժամանակ քաղաքապետ որոշեց, որ դե լավ, այս բոլոր քանդոչենքը կավակենք միտը։ Մշակվեց նոր քաղաքաշինական ծրագրի հայեցակարգը, հայտարարվեց մրցույթ, հաղթողների հետ կնքվեցին պայմանագրեր։ Տեղափոխման ենթակա շենքերի քարերը համարակալվեցին, մեկնարկեց պատմական հուշարձան հռչակված շենքերի համատարած քանդման գործընթացը։ Դրանց տեղում վաղուց արդեն վեր են խոյացել նոր էլիտար բազմաբնակարան շենքեր, իսկ հին Երևանի շենքերն այդպես էլ չեն վերակառուցվել։ Մենք այսպես ասած համաձայնվեցինք, գնացինք բավական մեծ զիջման, որպեսզի գոնե կարողանանք պահպանենք այդ շենքերը։ Հիմա 5 տարի, 6 տարի դրանից հետո, փաստորեն ես անկեղծորեն կարող եմ ասեմ, որ հասարակության հուշարձանների եւ ժառանգության մասին մտածող մարդիկ խապվել են։ Իդեպ, մինչ օրս վիճելի հարց է ոչ միայն ապամոնտաժված շենքերի վերակառուցման, այլև հենց դրանց քանդման հարցը։ Մասնագիտական եւ հասարակական կարծիք կա, թե դրանք քանդվել են անխնա, անգամ շինարարական տեխնիկայի միջոցով։ Միևնույն ժամանակ, եթե նույնիսկ համարակալված քարերը խնամքով պահպանվել են, միայն շենքերի ճակատային հատվածի վերականգնումը անհնար է վերստեղծել դրանց ոչ միայն նախնական տեսքը, այլև պատմամշակութային արժեքը։ Այդ շենքերը միայն ճակատները չեն, այդ շենքերը ունեն իրենց ինտերիերներ, իրենց աղյուր կամարակա, պուֆից ուրեմն մարաններ ունեն, փայտե պատշգամբներ ունեն, որոնք ոչ մեկը չեն պահպանվել, որտեղ խուլիգանական մակարդակյա տեղի ունեցել ապամոնտաժումը 1, եւ այսօր նույնիսկ 3-4 շենքեր, որոնք հենց գտնվում են այդ թաղամասի մեջ, որոնք ապագայում պետք է լինեն ուրեմն այդ բանը, հին Երևանի մեջ, այսօր այդ շենքերը քանդվում են։ Քարերը, որ պահպանեցինք, ասենք թե ճակատ հավաքեցինք, բայց դա հին Երևանը չի, հին Երևանը տան մեջ եղած այդ ամբողջ ինտերիերն է, փայտե պատշգամբներն են։ Պետության կողմից պահպանվող քանդված հոշարձան շենքերի համարակալված քարերը քաղաքային իշխանությունների որոշմամբ մինչ ծրագրի իրականացումը ի պահ են հանձնված հենց կառուցապատող ընկերություններին։ Քաղաքապետարանը կառուցապատողի առաջ պայման է դրել դրանք պահպանելու եւ հետագայում պետությանը վերադարձնելու համար։ Իսկ թե ինչ պայմաններում են պահվում քարերը, այս հարցում տեսակետները եւս տրամագծորեն տարբեր են։ Մենք ունենք ցուցակը ի պահ տրված քարերի, մի կազմակերպություն հարցումը եւս ստացել ենք, դրանից միայն երկուսի հետքով հետքերով գնալով չեն կարծեք գտնել։ Միգուցե տեղափոխվել է, միգուցե չգիտեմ ինչ, բայց մենք ունենք փաստաթուղթը, որ ի պահ են տվել, եւ այդ նյութերի, եթե այդ քարը չպահպանեն, դա արդեն քրեմ պատժելի ուրեմն պրոցեսա լինելու։ Ժամանակին ինչ որ աշխատանքներ կատարել ենք, հիմա դրանք այս պահին, որքան որ երկուս չկարողացան գտնենք, դեռևս չենք շարունակել եւ այլ եւ այլն, բայց կան, քաղաքապետարան ունի այդ տվյալները, թե ում են տվել, եւ այդ մարդիկ կրում են պատասխանություն դրանց պահպանության համար։ Եվ եթե օրինական դաշտում ուզենանք մենք հետամուտ լինենք այս ամեն ինչ ունենալով քաղաքական, կամ կարելի է բացահայտել, գտնել մեղավորներին եւ որ եւ այդ մեղավոր ձեռքը երկրորդ անգամ կամ մեկ ուրիշի ձեռքը նման բան չի անի, բայց կան, դրանք կան փաստաթղթերի տեսքով կան, երկուսը մենք փորձել ենք գտնել, չեն կարողացել։ Այդպիսի բան չկա, այդ ընկերությունները բոլորը գոյություն ունեն եւ այն հուշարձանները, որոնք որ ապամոնտաժվել են, մենք գիտենք նրանց պահված տեղը, այդ կազմակերպությունները իրենց համապատասխան տարածքներում, նրանք շինարարական տարածքներ ունեն, այդ տարածքներում դրանք պահված են։ Մենք եւս փորձեցինք պարզել, թե որտեղ եւ ինչ պայմաններում են պահվում արժեքավոր հուշարձաններից մնացած քարերը, բայց դա մեզ ցավոք չհաջողվեց, քանի որ կառուցապատող ընկերությունները կամ անհասանելի մնացին մեզ համար, կամ էլ թույլ չտվեցին նկարահանել իրենց ի պահ հանձնված պետությանն ու հանրությանը պատկանող արժեքավոր քարաբեկորները։ Լուսանկարիչ Հայկ Բիանջյանը 2001 թվականից վավերացրել է Երևանի քաղաքաշինական պատմական այդ շերտի ավերումն ու վերացումը։ Մանկությունս կենտրոնում անցել, չնայած հիմա կենտրոնում չեմ ապրում, բայց հասկացա, որ կորցնում ես քո մանկության հիշողությունները, որը կապված են բոլոր այդ թաղամասերի հետ, որոնք հին էին իրենք, եւ շատ ոնց որ ասած բան էին իր մեջ պահոնակում, բացի ճարտարապետական արժեք ներկայացնելուց։ Կարծում յուրաքանչյուր երևանցու համար իր հիշողությունները եւ նաեւ մանավանդ մանկական հիշողությունները շատ թանկ են։
Հայկը ականատեսն ու վկան է եղել, թե ինչպես են քանդվում Երևանյան հին շենքերը եւ վստահեցնում է, որ մեծ մասամբ դժվար է այդ գործընթացը խնամքով կատարված ապամոնտաժում որակել։ Շենքերը շատ դեպքերում ծանր շինարարական տեխնիկայի միջոցով քանդվում էին։ Ոչ մի հսկողություն չկար անպատասխան մարմինների մոտ կողմից, որպեսզի հսկվեն, թե ինչպես է ապամոնտաժումը կատարվում։ Եվ տեղափոխվում էին տարբեր շինարարական պահեստա տարածքներ, որտեղ ուղղակի մատնվում էին անտիրության, մոռացության էին մատնվում։ Եվ ես խիստ կասկածում, որ այդ շենքերի քարերից ինչ-որ բան այսօր պահպանվել է։ Երևանը ես հասկացա, որ լուսանկարի քաղաքա դառնում, այսինքն սկսած, եթե չլինեին լուսանկարիչները դարասկզբին, որոնք ֆիքսել են Երևանը, թե ինչպեսին է եղել 19-րդ դարի վերջ, 20-րդ դարի սկիզբ, ապա իմ սերունդը չէր իմանա, թե ինչպեսին է եղել Երևանը, ինչպեսի կորուստներ ենք ունեցել համատության մեջ դնելու։ Դեռևս կանգուն մնացած հուշարձան կառույցները ապամոնտաժված շենքերի անհայտ ճակատագրի կրկնությունից փրկելու վճռականությամբ հասարակական ճնշման արդյունքում այսօր ժամանակավորապես դադարեցվել են 18-ից 19-րդ տարի հուշարձան շենքերի ապամոնտաժման աշխատանքները։ Աֆրիկյանների շենքը այդ ժամանակվա Երևանի կառույցներից հատուկ ենթ պահպանվածներից է։ Այն հնարավոր եղավ փրկել քանդելուց ընդամենը հասարակական նախաձեռնություններով, բայց դատելով շենքի ներկայիս վիճակից և պետական տարվող քաղաքականությունից այն երկար չի դիմանալու։ Աֆրիկյանների շենքը բացառիկ գերակա հանրային շահ է ճանաչվել 2008 թվականին։ Այն ձեռք է բերել Դվին Հոլդինգ ընկերությունը, տեղում էլիտար շենք կառուցելու նպատակով։ Նախկինում այստեղ բնակվող 30 ընտանիքի փոխարեն այսօր կիսավեր շենքում միայն 2 ընտանիք է մնացել, որոնք էլ սպասում են տարածքը լքելու իրենց հերթին։ Հիմա ճիշտ ասած ավարյուն է, բայց կարելի է որպես հնություն պահպանել, որովհետև դիմացի ճակատից նկատած կլինեք քանդակները գեղեցիկ։ Մեզ ուզում են խափած լինեն, ձեզ ասեմ, չնչին գումարները ուզում են մեզ հանեն, բայց մենք չենք համաձայնվում, շատերն են համաձայնվել, խափվել են հիմա, փողոցներն են մնում։ Իդեպ Երևանյան հանրահայտ ընտանիքներից մեկին պատկանող այս շենքը, որ նախախորհրդային ժամանակաշրջանում Երևանյան առաջին ու հանրահայտ ակումբներից մեկն է եղել, խորհրդային շրջանում հանձնվել է ներքին գործերի նախարարությանը, և շենքի պատմության այս շրջանի մասին տեղեկությունները սահմանափակվում են բանավոր պատմություններով։ Այստեղ ժամանակին շատ մարդկանց են տանջես պատվալներում, այժմ մարդիկ մտել են, ստեղից դուրս չեն եկել, ինչ որ հոսանք ա գնում, ջուր ա գնում տակից։ Հեսա կարնալն էլ սեղա, ես մամասայինց պատնեմ, որ վանդակներ կա, պատերի վրա գրված քանի օրեր է, որ են մնացել։ Այս ամենը թանգարան դարձնելու և հայաստանյան պատմության այդ ժամանակահատվածի վկայությունները հանրությանը ինչու չէ նաև զբոսաշրջիկներին ներկայացնելու փոխարեն, զբոսաշրջությունը առաջնային ուղղություն հռչակած մեր երկրի կառավարությունը կայացրել է այն տեղափոխելու որոշում։ Շենքի պաշտպանությամբ զբաղվող հասարակական նախաձեռնության անդամների համոզմամբ դա ոչ այլ ինչ է, քան շենքը քանդելու և տեղում հերթական էլիտար շինությունը կառուցելու որոշում։ Պաշտոնական վարկածի համաձայն շենքը ապամոնտաժվելու է բացառապես քաղաքական շինական նկատառումներից ելնելով և վերակառուցվելու է գրեթե նույն տեղում։ Խնդիրներից մեկն էլ, որ Տերյան փողոցը միացնել իր շարունակության հետ, Զաքյան փողոցի հետ։ Աֆրիկյանների տունը գտնվում է անմիջապես այդ առանցքի վրա։ Եվ այնտեղ ոչ թե Աֆրիկյանների տունը քանդելու և ինչ-որ վերացնելու խնդիրը դրված, այնտեղ նա ապամոնտաժելու և այդ նույն հատվածի մի այլ տեղում նորից հավաքելու մասին խոսքը, դա տարածքում պահպանվող հուշարձան շենքերից մեկն է։ Բացի հանրային պայքարի շնորհիվ պահպանված աֆրիկյանների շենքից և մի քանի վերականգնված կառույցներից, Երևանում դեռևս կանգուն են մնացել շուրջ 1 տասնյակ պատմական հուշարձաններ, որոնք թեև պահպանվում են պետության կողմից, բայց իրականում թողնված են բախտի կամ տվյալ դեպքում կառուցապատողների կմահաճույքին։ Համաձայն 2004 թվականին հաստատված ծրագրի այսօր այստեղում արդեն պիտի կառուցված լիներ 5 Երևան մշակութային համալիրը, բաղկացած 5 տեղում կառուցված և ևս 15 տեղափոխված շենքերից, բայց ոչ միայն շենքերը չտեղափոխվեցին, այլև տեղում կառուցվածները պատշաճ չեն պահպանվում և աստիճանաբար ավերակների են վերածվում։
Ծրագրի ներկայացակի եւ հետագա ճակատագրի վերաբերյալ հարցազրույցի մեր խնդրանքը Երևանի քաղաքապետարանից մերժեցին։ Փոխանենը քաղաքի նախկին գլխավոր ճարտարապետ Սամվել Դանիելյանը նշեց, որ ծրագրի իրականացման ընթացքը նախորդ տարիներին դանդաղել էր տնտեսական ճգնաժամի հետևանքով։ Ինչ վերաբերում է ժամկետների փոփոխությանը, որևէ նոր որոշում այս առումով չի կայացվել։ Մինչև անցած տարվա վերջը այդ ծրագիրը համապատասխան որոշումներով սահմանված ժամկետների մեջ էր։ Բայց Սամվել Դանիելյանի խոսքով դեռ անցյալ տարի եղել է առաջարկ, այն ժամանակ դեռևս հանրապետության, ներկայում արդեն Երևանի գլխավոր ճարտարապետ Նարեկ Սարգսյանի կողմից ծրագրում որոշակի փոփոխություններ կատարելու վերաբերյալ։ Նրա կողմից առաջարկվեց, որ ծրագրի մեջ որոշակի փոփոխություններ մտցնել եւ այդ բնակելի շենքերը սխեմա էր ուղղակի ներկայացված եւ այդ բնակելի շենքերը տարածել ամբողջ գլխավոր պողոտայի երկարությամբ, տեղադրել իրարից որոշակի հեռավորությունների վրա, նույնիսկ հանգամանք դրանք որպես էքսպոնատներ ուղակի։ Իմ կարծիքն է, որ դա հին Երևանի քաղաքաշինական միջավայրը վերականգնելու հետ բացարձակապես առնչություն չունի, ոչ մի ընդհանրություն չկա դրա մեջ, դրանք կլինեն առանձին շենքեր որպես էքսպոնատներ տեղադրված։ Դա նույնպես մոտեցում է, բայց նորից եմ կրկնում, դա բացարձակապես ոչ մի առնչություն չունի այն ծրագրի հետ, որը որ մենք նախատեսում ենք։ Իդեպ հիշեցնենք, որ ժամանակին, երբ ծրագիրը ներկայացվել էր Երևանի քաղաքաշինության խորհրդի հաստատմանը, խորհրդի 28 անդամներից միայն մեկը, Նարեկ Սարգսյանն էր դեմ քվյարկել։ Արդյոք ճարտարապետի այս դիրքորոշումը որևէ առնչություն ունի ծրագրի ձգձգման և նախանշված ժամկետների հետ։ Դժվար է միանշանակ ասել, բայց փաստ է, որ ժամանակը կարող է անդառնալի հետևանքներ թողել հատուկեն պահպանված շինությունների վրա։ Այնտեղ, որտեղ մենք սևդո ճակետներով հին Երևան ենք ստեղծում, այդ նույն տեղում այսօր տեղին ունեմ քանդումներ, այսինքն որևէ հույս չկա, որ սա իմաստ է ունենալու, եւ նույնիսկ այն աշխատանքներ, այն գումարները, որոնք ծախսում են եւ այլն, դրանք անիմաստ են լինելու, բայց էլ եմ ասում, դա ինչ որ ձեռքբերում է, վաղը միսով մենք որ ինչ որ հյուրեր ունենանք եւ այլն, կարող ենք ասենք, գիտեք, ոնց այս շենքը տեսնուք, ինչ լավն է, այսինքն շենքեր մենք ունենք Երևանի ամբողջ կենտրոնում, հիմա մնացել է այս փոքր անկյունում։ Հանուն ճշմարտության նշենք, որ մայրաքաղաքում կան նաև վերականգնված շենքերի եզակի օրինակներ, ասենք Հանրապետության Աբովյան Արամի փողոցներում, բայց վերակառուցվել են հին շենքերի միայն ճակատային հատվածները։ Հետևաբար դրանք չեն պահպանել պատմամշակութային երբեմնի միջավայրը և թերևս բավարար չեն հին Երևանի մասին հետագա սերունդներին պատմելու համար։